թոշակի տարիքից հետո որոշեցի, որ հարկավոր է ինչ-որ փոփոխություն մտցնել կյանքի մեջ։ Ամուսինս ինձ ասեց. «Այ կին, հո չես գժվել։ Էս տարիքում դու ուզում ես ինչ-որ նոր լեզու սովորես»։ Ասի՝ «Այո»։ Որոշեցի եւ դիմեցի։ Դիմեցի Պարսկաստանի դեսպանատուն, դեսպանի հետ խոսեցի, հաղորդակցվեցինք իր հետ, նա միայն մի խոսք ասեց ինձ։ Պարսկերեն ասեմ, թե հայերեն։ Պարսկերեն ասեք, հայերեն թարգմանեք։ «خانم لویزا، زبان فارسی یاد گرفتن اینقدر آسون نیستش»։ Այսինքն՝ պարսկերեն լեզուն սովորել այդքան հեշտ չի։ Եւ կա օրենք, բնության օրենք, մինչեւ 40-45 տարեկան կարող եք դուք սովորել, բայց նրանից հետո ձեզ համար շատ դժվար կլինի։ Ես ասեցի. «Պարոն Շաքիբա, ես խնդրում եմ, երբ ես կուսանեմ եւ կավարտեմ, քննության ժամանակ ներկա գտնվեք»։ Եւ երբ ես քննությունը տվեցի, նա կանգնեց ոտքի, ծափահարեց, ասեց. «خانم لویزا، عالی»։ عالی նշանակում է գերազանց։